Աղետի գոտուն 3 միլիարդ դրամ է կառավարությունը հատկացնելու, որպեսզի այդ թեման փակվի մեկընդմիշտ։ Այսօր խորհրդակցության ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա նաև նշել է, որ խնդիրը մինչև վերջին դետալը լուծված չէ, քանի որ դեռևս չեն որոշել, ինչպես են այդ փողը հասցնելու քաղաքացուն՝ բնակարանների գնման վկայագրեր հանձնելով, թե շենքեր կառուցելով։ Իհարկե, ԲԳՎ-ներով լուծման տարբերակը ունի մի մեծ առավելություն, երբ որ մենք այդ 3 միլիարդը ըստ էության հնարավորինս արագ հասցնում են քաղաքացուն և քաղաքացին ինքը պարտավորությունը կատարում են և ինքը արդեն ունենում է որոշակի ճկունություն, բայց կան նաև այլ տեսակետներ և այդ տեսակետները նույնպես մենք հնարավորինս արագ պիտի քննարկենք, մինչև և պետական բյուջեի նախագծի վերջնական ձևակերպումը մենք պետք է այդ հարցով արդեն ունենանք վերջնական որոշում։ Այսօր աղմկոտեր կառավարության շենքի առաջ քաղցրաշեն գյուղի բնակիչներն էին հավաքվել, բողոքում էին, որ ոքման ջուր չունեն, ծառերը չորանում են, եկել էին Փաշինյանի հետ հանդիպելու։ Նիկո, իջի, Նիկո, իջի, Նիկո, իջի, քայլերա ջուր, քայլերա ջուր, քայլերա ջուր։ Մենք կառավարություն ոնց որ չունենք, եսի ես չգիտեմ ինչ ենք, հա, այս թա ժողովը չի բարել եկեք այնպես։ Եսի պալիցես կուչաստ։ Չէ, ես էսի քթան ոսը։ Պասար գյուղացիական է։ Կանդի ցաներ են դրե հանգստանալու խմար։ Երևներս բասեին մասեին կա, իրան զավար հանգստանում են մարդիկ։ Պարոն Փաշինյան, ամբողջ հանրապետությունը ման է։ Գյուղացիները Երևան են եկել հույսը կտրած Արարատի մարզպետից։ Նա նույնիսկ ասում են Բերքի այս սեզոնին թողել արձակուրդ է գնացել։ Արարատի մարզպետը, Արարատի մարզպետը, որ ամբողջ Հայաստանի կերակում Արարատի մարզը։ Հուլիսի գնացել է հանգստի։ Չկա մարզպետանում անտերությունա։ Մենք հանգի շենք ենք։ 30 տարվա մարզպետ ունենք, 30 տարվա։ Հենա գյուղ չի եկել։ Մարգևատրում էր ստատեկել ատեն կարգավատը լելու արդասամար։ Քաղցրաշենցիները պատմում էին, որ ջրի պատճառով գյուղում էլ վեճ ու կռիվ է ընկել։ Բարեկամը բարեկամի դեմ է ելնում, ջրբաշխին էլ քանի անգամ ծեծել են։ Ամբողջ գյուղը տեսնամություն ա ելե։ 200 մարդ տնում են ջրի վրա միանգամից։ Ախպեն, ախպոնը չի զիջում, բարեկամը բարեկամի չի զիջում, որդ է տանությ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  Ինչ ավում ես մեր վարչապետը, տանում ամբողջ գյուղ իրար հարազատ, երեք քավորը, սանիկը քավորին են ես քվուրներ ատալիս, քավուր խպել, հեր չի բարել են ասում են ես, սրկություն է լա որացվե գյուղերում, ուրա մեր ձեր բախշը, տաս անգամ ծիծեր են ետում, ինչի համար, չերի համար, ինչ համար, նախարին պայլ ումար է տպետ մարդիկ, նախարը չորյուն մեր է տրել է պոպատայանի աշխատով, երբ էտում ես պարձանք, խայտ առակ վիճակ։ Իրոստները չեն թողում կնեն դրանք, դրդացի կնեն է պոպակայան։ Գալիս է պոտը, ասմա։ Իտ մարդիկ իրաստունը ոչ իպան չեն ալ, հայիս տեղ այլ։ Իրաստունը միաստարված չեն կարա փոխը, եկերը միանդոս գյուղի պոպակայան են աշխացում։ Տեսնելով, որ բացի դիմումների բաժնի աշխատակցից արձագան քող չկա, քաղցրաշենցիները որոշեցին փակել փողոցը, կարճ տևեց, ոստիկանները հրելով հեռացրին նրանց։ Ցուցարարները վերադարձան կառավարության բակ և նստացույց սկսեցին նույն պահանջով հանդիպում Փաշինյանի հետ։ Մարդ չկա որ մեր ի՞նչն է փոխվել, որ գրում են երկրում իրավիճակ չի փոխվել, ֆրազոս՝ «Յա, տեսեք, սրան բռնիկ, սրան դատիկ, սրանի ճարի»։ Ես ի՞նչ եք։ Մենք ավելի չենք փոխել։ Մենք ի՞նչ պետք է արենք, ասեք դեր։ Մի տարի առաջ դեռ նստած էինք, գոռում ենք Նիկոլ։ Հիմա նորից եկել նստել են, գոռում ենք Նիկոլ։ Ի վերջո մոտեցող եղավ ջրային կոմիտեի նախագահի տեղակալը, եկավ անակնկալ հլուրով, պոմպը այս պահին բավարար չափով ջուր է մղում, գյուղացիները չհավատացին, որոշեցին միասին գնալ գյուղ, տեղում ստուգել, ջուր կա թե ոչ, ակցիան այդպիսով ավարտվեց։ Այսօր Մանվել Գրիգորյանի և նրա կնոջ Նազիկ Ամիրյանի գործով դատական նիստն էր, որ սակայն կարճ տևեց։ Մանվել Գրիգորյանը դարձյալ չէր ներկայացել դատարան առողջական վիճակի պատճառով։ Նրա պաշտպանները պնդում են, որ գեներալի հիվանդությունները խորանում են և որպեսզի համոզիչ լինեն դատարանի առաջ, արտասահմանից պրոֆեսորներ են հրավիրել Մանվել Գրիգորյանին հետազոտելու համար։ Չգիտեմ ինչ եզրահանգման կգա հանձնաժողովային փորձակնությունը, որովհետև դառը փորձը ունեցել ենք, երբ որ այդ փորձակնությունը ոչ պատշաճանձի կողմից ստորագրվում է, ոչ
օրդինար ոչ նորմալ պայմաններում իրականացվում է, ճնշումների տակ է իրականացվում, դրա ականատեսը անձամբ ես եղել եմ, չգիտեմ այս անգամ ինչ ձևի կլինի, բայց փաստը մնում է փաստ, որ Մամուլ Գրիգորյանի առողջությունը գնալով վատանում է։ Ինչպես երեք հայտնի դարձավ Վատիկանի հանձնաժողովի զեկույցից, մեր իշխանությունները ընդունել են, որ համընդհանուր վեթինգը ոչ անդրաժեշտ է, ոչ օգտակար։ Վեթինգից հրաժարվելով սակայն դատավորների բարևարկությունը գույքային վիճակը ստուգելու գաղափարներից չեն հրաժարվելու։ Այսօր խորհրդարանի փոխոսնակ Լենա Նազարյանը լրագրողներին հայտնել է, որ արդեն սեպտեմբերին կհստակեցվեն այդ գործիքները եւ հավանաբար նաեւ կհաստատվեն։ Դրանց հիման վրա էլ տեղի կունենա այդ ստուգման գործընթացը։ Հիմա դրա անունը կդնենք վեթինգ, թե բարևարկության բարևարկություն եւ այլն, սերտան նշանակություն չունի, մեր հանձնառությունը դատական համակարգը առողջացնելու բարեփոխելու ամբողջությամբ ուժի մեջ է եւ մենք դա իրականացնելու ենք։ Սևանի ափերի վարձակալների երեկվա բողոքը կարծես տեղ է հասնում։ Առողջապահության նախարարությունը լճում չլողալու հորդորից հետո այսօր ջրի մաքրության տվյալները հրապարակել։ Նախարար Թորոսյանը հայտնել է, որ 11 փորձանմուշների հետազոտությունները ցույց է տվել, որ լճի ինքնամաքրումը շարունակվում է։ Երկուսում դեռ առկա են չնչին շեղումներ, սակայն դրանք նույնպես առաջիկա օրերին կգան նորմայի սահմաններ, քանի որ դրանց ինքնամաքրման դինամիկան արձանագրվել է մեր հետազոտություններով, ասել է նա։ Լոռու մարզի ձորագետը ցամաքելու եզրին է։ Նախկինում այս գետը առատ ջուր է ունեցել, հիմա նրանից մի բարակ առվակ է մնացել։ Ամենայն հավանականությամբ հեկերի պատճառով։ Հարևան Կաթնառատ համայնքի բնակիչները խնդրում են իշխանություններին փրկել գետը։ Մարդկանց հարստությունը բազմապատկելու համար այսօր դուք պատկերացնում եք, թե բնությանը ինչ վնասներ է պատճառում։ Այսօրվա դրությամբ Կաթնառատ գյուղը, որ հիմնվել է ժամանակին, հիմնվել է հանուն այս ջրի ձկան, որով պատերազմի ժամանակ մարդիկ ապրել են, 40-ական թվականների սովի ժամանակ մարդիկ այս ձորագետի ձկով են ապրել, այսօր փաստը մնում է փաստ։ Ում դիմենք, հնարավոր է, որ այս տեսանյութը դիտեն բոլոր շահագրգիռ կազմակերպությունները, ես նույնիսկ համանհայությանն եմ դիմում, օգնեք մեզ, օգնեք այս աղետից դուրս գան։ Նախիջևանի հետ սահմանին 3 հուլիսի 15-ին հրդեհ է բռնկվել հակառակորդի Կրակոցի հետևանքով։ Խաչիկի գյուղապետ Հովիկ Սմբատյանը Նյուզ.am-ին ասաց, որ հրդեհը բռնկվել է ադրբեջանական կողմում, հավանաբար կրակային վարժությունների կամ զորավարժությունների ժամանակ արձակված կրակոցներից։ Ադրբեջանական կողմում հրդեհը շուրջ 10 հեկտար տարածվել է եւ անցել հայկական կողմ։ Հրշեջները գյուղացիների օգնությամբ մարել են կրակը, թույլ չտալով մոտենալ գյուղի վարելահողերին։ Դոլարի փոխարժեքն այսօր աճել է կազմելով 476 դրամ, եվրոն 535 դրամ է, բրիտանական ֆունտը 593, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 7 դրամ 60 լումա։ Հայաստանի հյուսիսային առանձին վայրերում վաղը սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, հնարավոր է նաև կարկուտ։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 19-21, վաղը ցերեկը 34-36 աստիճան ջերմություն։